հարգելի հյուրեր, Ստեփանավան համայնքի հարգարժան ղեկավար, Ստեփանավանի ավականու անդամներ, սիրելի ստեփանավանցիներ, նաև Ստեփանավանի մի շարք կարուսների սիրելի ղեկավարներ. Այսօր մեկտեղ ենք հավաքվելու միասին անցկացնելու Ստեփանավան համայնքի ավականու ընդլայնված նիստը, որը բաղկացած է երկու մասից. Առաջին մասը ոչ պաշտոնական է, այն իրենից ենթադրում է Ստեփանավան համայնքի 2018 թվականի տարեկան հաշվետվություն, և երկրորդ մասը արդեն պաշտոնական նիստը, որը տեղի ունենա նիստերի դահլիճում Ստեփանավանի պարտապետի աշխատասենյակում։ Ես պարզապես տեղեկացնեմ, որ ներկայացվող ֆիլմում, որը իրենց ներկայացնում է հաշվետվություն, ներկայացված են բացառապես Ստեփանավանի քաղաքապետարանի և քաղաքապետարանի ենթակայության տակ գործող փաստորեն կառույցների տարեկան հաշվետվություն։ Մնացած կառույցներին ըստ օրենքի չեն կարող և չեն կարողացել։ Ուստի առաջարկում եմ դիտել ֆիլմը, որից հետո միստ արդեն կշարունակ ֆիլմ ներկայացնում։ Շնորհակալություն։ Անշուշտ բազմաթիվ են նաև չլուծված խնդիրները, օրակարգում են քաղաքի աշոտաբերդ թաղամասի վերակառուցման, ներհամայնքային ճանապարհների վերանորոգման, բազմաբնակարանների տանիքների վերանորոգման, տուրիզմի զարգացման համար ենթակառուցվածքների արդիականացման և մի շարք այլ հարցեր։ Համայնքապետարանի ակնկալիքները մեծ են կառավարությունից։ Քաղաքի խնդիրների գլխավոր պատասխանատու համայնքապետարանն է պատրաստական վերկյանքի կոչել ոչ միայն սեփական նախագծերը, նաև աջակցել ներդրողներին և պետական ծրագրերի իրականացմանը։ Մինչ այդ ներկայացնում ենք Ստեփանավանի համայնքապետարանի կողմից 2018 թվականին իրականացված աշխատանքների տարեկան հաշվետվությունը։ Ավելի մեծ հնարավորություններ, նոր ներդրումներ, յուրաքանչյուրիս ներուժը մեր համայնքում հիացնելու հնարավորություն։ Ստեփանավան, Կատնախյուր, Ուրասար։ Սկսենք բյուջեից։ Քաղաքի տարեկան բյուջեն 2018 թվականին կատարվել է 99.2%-ով։ Ստեփանավան համայնքի 2018 թվականի բյուջեն վարչական մասով նախատեսված էր եկամուտներ 416.719.100 դրամ, փաստացի մուտքերը կազմել են 413.589.800 դրամ, կատարվել է 99.2%-ով։ Բյուջեի ֆոնդային մասով նախատեսված էր եկամուտներ 5.837.200 դրամ, որը կատարվել է 100%-ով։ Նախատեսված էր ոչ ֆինանսական ակտիվների իրացումից մուտքեր 382 միլիոն դրամ, փաստացի մուտքերը կազմել են 36.817.000 դրամ, կատարվել է 96.4%-ով։ Սեփական եկամուտները 139.065.800 դրամի փոխարեն փաստացի մուտքերը կազմել են 135.936.500 դրամ, կատարման տոկոսը 97.7%։ Պաշտոնական դրամաշնորհների գծով եկամուտները Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից տրամադրվող դոտացիաներ, համայնքի վարչական բյուջեին հատկացվող նպատակային հատկացումներ, սուբվենցիաներ, կապիտալ արտաքին պաշտոնական դրամաշնորհներ, ստացված միջազգային կազմակերպություններից նախատեսված էր 278.136.400 դրամ, տրվել է 278.136.300 դրամ կամ կատարման տոկոսը 100%։ Այդ թվում համահարթեցման սկզբունքով տրամադրվող դոտացիաները 262.030.700 դրամ, որը տրվել է ամբողջությամբ, կատարման տոկոսը 100%։ Համայնքի վարչական բյուջեին հատկացվող նպատակային հատկացումները, սուբվենցիաները 10.268.500 դրամ,
որը դրվել է ամբողջությամբ կապիտան Արտակին պաշտոնական դրամաշնորներ ստացված միջազգային կազմակերպություններից 5.837.200 դրամ դրվել է 5.837.200 դրամ դրվել է 5.837.100 դրամ կամ կատարման տոկոսը 100%։ 2018-ի բյուջեի վարչական մասի ծախսերը նախատեսված էր 421.153.400 դրամ, փաստացի ծախսը կազմել է 414.418.600 դրամ, կամ կատարման տոկոսը 98.4%։ 2018 թվականի ընթացքում նախատեսված ծախսերը կատարվել են. աշխատանքի բարձրացման համար նախատեսված 90.824.100 դրամի դիմաց փաստացի ծախսը կատարվել է 90.133.200 դրամ, կատարման տոկոսը 99.2%։ Ծառայությունների և ապրանքների ձեռքբերման ծախսերը նախատեսված 100.046.700 դրամի դիմաց փաստացի ծախսը կատարվել է 97.024.900 դրամ, կատարման տոկոսը 97%։ Այդ թվում աղբահանություն և սանիտարական մաքրում 52.000.000 դրամ, գերեզմանատների պահպանման ծախսեր 3.200.000 դրամ, կանաչապատում 7.000.000 դրամ, բենզին դիզվառելիքի ձեռքբերում 8.300.000 դրամ, գազի և էլեկտրաէներգիայի սպասարկում 13.300.000 դրամ, ավտոմատ կառավարման համակարգ 1.700.000 դրամ, ՊԱՊ-ի ծառայություններ 1.400.000, կրենական տնտեսական ապրանքների ձեռքբերում 2.200.000 դրամ, համայնքապետարանի կատարած աշխատանքների մասին տեղեկատվության ապահովման, հայտարարությունների տարածման, քաղաքի մասին հաղորդումների պատրաստման և հեռարձակման համար 1.250.000 դրամ. Ծառայություններ, կադաստր, ներդնային հրշեջ 2.500.000 դրամ և այլ ծախսեր 4.200.000 դրամ։ Դրամաշնորհների գծով նախատեսված 227.570.600 դրամի դիմաց փաստացի կատարվել է 224.763.200 դրամ, ծախս կամ կատարման տոկոսը 98.8%։ Այդ թվում հոակներին տրվող տրանսֆերտները 217.000.000 դրամ, 7.794.000 դրամ տեխնիկայի ձեռքբերման ծրագրերի ներդրում և այլ ծախսեր։ Սոցիալական նպաստների գծով նախատեսված 1.550.000 դրամի դիմաց փաստացի ծախս կատարվել է 1.550.000 դրամ կամ կատարման տոկոսը 100%։ Սոցիալական աջակցություն համայնքի սոցիալապես անապահով բնակիչներին։ Ֆոնդային մասով փաստացի ծախս կատարվել է 10.268.500 դրամ, այդ թվում կատարվել են գիզ միջազգային կազմակերպության կողմից իրականացված ծրագրի ներդրում 5.837.100 դրամ, էլեկտրատեխնիկայի և համագրավչային սարքավորումների ձեռքբերում 457.000 դրամ, նախագծային աշխատանքներ 990.000 դրամ, Խորենասի փողոցի հիմնանորոգման աշխատանքներ 994.400 դրամ, Մայակովսկու փողոցի և Փակուղիների գիշերային լուսավորության հետ կապված աշխատանքներ 995.500 դրամ և Ծախափնյա Ուղագաձև Խորակի հիմնանորոգման աշխատանքներ 994.400 դրամ։ Հիմա Ստեփան Ավանի համայնքապետարանի ներքին աուդիտի ստորաբաժանման 2018 թվականին կատարած աշխատանքների մասին։ Ստեփան Ավանի համայնքապետարանի ներքին աուդիտի ստորաբաժանման 2018 թվականի կատարած առաջադրանքների մասին հաշվետվությունը կազմվել է Հայաստանի Հանրապետության 22/12/2010 թվականի ներքին աուդիտի մասին օրենքին, Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի 2012 թվականի փետրվարի 17-ի N143 հրամանի ներքին կանոնակարգին և այլ իրավական ակտերի համաձայն։ Հաշվետու տարում Ստեփան Ավանի համայնքապետարանի ներքին աուդիտի ստորաբաժանման կողմից 2018-2020 թվականների ռազմավարական և 2018 թվականի տարեկան ծրագրերի շրջանակներում պլանավորված 4 միավորից աուդիտորական ստուգումներ են իրականացվել 3 միավորում։ Ստեփան Ավանի համայնքապետարանի գնումների ոլորտ, Ստեփան Ավանի կենտրոնական գրադարան ՀՈԱԿ, Ստեփան Ավանի մարզադպրոց ՀՈԱԿ։ Աուդիտի արդյունքների վերաբերյալ տարեկան հաշվետվությունը կազմելիս մասնակիցները առաջնորդվել են Հայաստանի Հանրապետության կառավարության 11 օգոստոսի 2011 թիվ 1233N և 11 օգոստոսի 2012 թիվ 1223N որոշումներով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի թիվ 974N, Հայաստանի Հանրապետության ներքին աուդիտի մասնագիտական գործունեության ստանդարտների կիրառման մեթոդական ցուցումները հաստատելու մասին հրամանով հաստատված 24/21 հաշվետվությունների որակը կիրառման ցուցմամբ։ Նշված 3 միավորումներում իրականացվել
ստացվել է համակարգի գնահատման աուդիտ եւ մեկ գնումների աուդիտ։ Գնումների աուդիտի մեջ ներառված են 4 գնման ընթացակարգ, որոնց համար կազմվել է 1 հաշվետվություն։ Ստուգման արդյունքները ամփոփվել են հաշվետվություններով։ Վերնշված աուդիտորական առաջադրանքների իրականացման արդյունքում խախտումներ եւ անհամապատասխանություններ չեն հայտնաբերվել։ Կազմակերպություններում մասնակիտացված ընթացակարգերը իրականացվել են ճշգրիտ, համապատասխանում են օրենքներին, իրավական ակտերին եւ հաստատված կանոնադրությունների դրույթներին։ Պահպանվել են նաեւ աուդիտորական աշխատանքային ծրագրերով նշված հաստատումները։ Չնայած այն բանին, որ Ստեփանավանը քաղաքային համայնք է, այստեղ քիչ են նաեւ անասնապահությամբ զբաղվողները։ Իսկ համայնքների խոշորացումից հետո այս հարցը համայնքում առավել քան արդիական է։ Ուստի համայնքապետարանը ուշադրության կենտրոնում է պահել նաև գյուղատնտեսության ոլորտը։ Համայնքում կատարվել է անասնագլխականի հաշվառում, ըստ որի համայնքում կա ընդամենը 3541 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, 1490 գլուխ մանր եղջերավոր անասուն, 80 գլուխ ձի, 368 ճագար, 4778 թռչուն, 1157 փեթակ մեղվանտանիք։ 2018 թվականի ընթացքում համայնքը վարձակալության է դրամադրել ընդամենը 2919.6 հեկտար գյուղատնտեսական նշանակության հող, որից բարելահող 87.86 հեկտար, օթար 313.6 հեկտար, արոտ 2493 հեկտար, այլ հողեր 23 հեկտար։ Պետական աջակցություն գյուղատնտեսական հողօգտագործողներին մաչելի գներով դիզելային վառելիքի ձեռքբերման ծրագրի շրջանակներում Ստեփանավան համայնքը ձեռք է բերել 13271 լիտր դիզելային վառելիք եւ բաշխել հողօգտագործողներին։ Նույն ծրագրի շրջանակներում ձեռք է բերվել նաեւ 2150 կիլոգրամ ազոտական վարարտանյութ, որը նույնպես բաշխվել է հողօգտագործողներին։ Ռազմավարական զարգացման գործակալություն հասարակական կազմակերպության հետ համատեղ նախատեսվել է կատարել արոտային ենթակառուցվածքների բարելավման աշխատանքներ։ Ուրասար գյուղում նախատեսվում է սարեր բարձրացող ճանապարհների բարելավում, ջրախմոցների կառուցում, իսկ Կատնախյուր համայնքում նախատեսվում է կառուցել վատ ծածկով մակատեղի, փոբի կացարան, ջրախմոցներ եւ ճանապարհների նորոգում։ Արոտային ենթակառուցվածքների բարելավման համար համայնքը պարտավորվել է վճարել կատարված ներդրումների 30%-ը, որը կազմում է 3.400.000 դրամ։ Համախմբվեք դառնալով մեկ ուժ, ունենալով գլխավոր նպատակ։ Ապրել զարգացող և մշտապես հաջողություններ արձանագրող համայնքում։ Ստեփանավանի համայնքապետարանը համայնքի ղեկավար Միքայել Վարակեշիշյանի գլխավորությամբ ուշադրության կենտրոնում են պահել նաև քաղաքի ճարտարապետական տեսքին և խնդիրներին վերաբերող հարցերը։ Այսպիսով, 2018 թվականի ընթացքում իրականացված գործառույթներ. Քաղաքացիներին սեփականության իրավունքով պատկանող հողամասերի վրա բնակելի տուն և հասարակական սպասարկման ոլորտի օբյեկտ կառուցելու համար նախագիծ կազմելու համար դրամադրվել է թվով 18 հատ նախագծման թույլտվություն, ճարտարապետահատակագծային առաջադրանք։ Բնակելի տուն և հասարակական սպասարկման ոլորտի օբյեկտ կառուցելու համար դրամադրվել է թվով 20 հատ շինարարության թույլտվություններ, որի դիմաց կանցվել է 318,000 դրամ։ Բնակելի տուն և հասարակական սպասարկման ոլորտի օբյեկտ համարվող անշարժ գույքերի համար դրամադրվել է թվով 4 հատ շինարարության ավարտական ակտ, որի դիմաց կանցվել է 40,000 դրամ։ Դրամադրվել է 4 քանդման թույլտվություններ քաղաքացիներին սեփականության իրավունքով պատկանող հողամասերում գտնվող շինությունների համար, որի դիմաց կանցվել է 20,000 դրամ։ Համայնքի տարածքում հայտնաբերվել է քաղաքացիներին սեփականության իրավունքով պատկանող և համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերի վրա նախկինում ինքնական կառուցված բնակելի և հասարակական նշանակության շենք շինություններ, դրանց նկատմամբ օրենքով սահմանված կարգով կատարվել են օրինականացման վերաբերյալ համապատասխան գործառույթներ և օրինականացվել են թվով 12 միավոր անշարժ գույքեր, որի դիմաց կանցվել է 1.349.000 դրամ։ Քաղաքացիների դիմումների համաձայն համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերից ավտոտնակ կառուցելու համար դրամադրվել են թվով 10 միավոր հողամասեր կառուցապատման իրավունքով։ Բնակելի տուն և հասարակական նշանակության օբյեկտ կառուցելու համար համայնքի կողմից կազմակերպվել է հողամասերի աճուրդ վաճառք և օրենքով սահմանված կարգով օտարվել են թվով 12 միավոր հողամասեր, որի դիմաց կանձվել է 5.668.057 դրամ։ Ստեփանավանի համայնքապետարանում 2018 թվականին ակտիվ է աշխատել նաև իրավաբանական բաժինը։
Հաշվետու տարում պատրաստվել են հողի հարկի, գույքի հարկի, աղբահանության բարձավճարի պարտք ունեցող քաղաքացիների վերաբերյալ շուրջ 80 ծանոթագրեր, որի արդյունքում համայնքի բյուջե ունկագրվել շուրջ 300 000 դրամ և 7 քաղաքացու հետ կնքվել է ժամանակացույց հարկերը 6 ամսվա ընթացքում բազմած վճարելու վերաբերյալ։ Համայնքի ղեկավարի որոշման նախագծեր են պատրաստվել հարկ վճարողից ժամանակին չվճարված հարկային պարտավորությունների գծով վճարման ենթակա գումարները գանձելու մասին։ Գրություններ են պատրաստվել հաշկադիր կատարման վերաբերյալ։ Հաշկադիր կատարման ծառայության միջոցով 2018-ին համայնքի բյուջեը մուտքագրվել 299,752 դրամի չափով հողի հարկ, 455,473 դրամի չափով գույքի հարկ։ Հարկվճարողների հետ հանդիպումներ են տեղի ունեցել, բացատրական աշխատանք է տարվել կամավոր կերպով հարկ չվճարելու իրավական հետևանքների մասին։ Ուրասար բնակավայրում իրականացվել են հարկերի հավաքագրման հետ կապված գյուղացիների հետ հանդիպումներ։ Պատրաստ կերպով իրականացվել է քաղաքացիների դիմում բողոքների սահմանված կարգով քննարկումը։ Համայնքապետարանի իրավաբանը շահերի պաշտպանության հանդես է եկել դատական մի շարք նիստերում։ Բաժինը նաև իրավաբանական աջակցություն է ցուցաբերել մրցութային, խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովների աշխատանքներին, մասնակցել աճուրդների կազմակերպմանը, ինչպես նաև վերահսկել է հաստատիղների, որոշումների, կարգադրությունների, օրենքների համապատասխանությունը։ 2018 թվականի ընթացքում քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը մեծ ուշադրություն է դարձրել սեփական եկամուտների հավաքագրմանը։ Սա բոլոր համայնքներում ցավոտ հարց է։ Ստեփանավանը տարիներ շարունակ կարողանում է պատշաճ հավաքագրում իրականացնել, իսկ խնդիրների մասին բարբերաբար խոսվում են ինչպես ներսում, այնպես էլ արտագնահ խորհրդակցություններում ու բնակիչների հետ հանդիպումներում։ 2018-ի ընթացքում սեփական եկամուտների հավաքագրումը կատարվել է 97.7%-ով։ Սեփական եկամուտների հավաքագրումը կատարվում է հետևյալ ընթացակարգով. Հողի հարկի և գույքի հարկի գանձումները կատարվում են 2 գանձողների միջոցով, իսկ պահանությունը 3 գանձողների միջոցով։ Խոշորացման արդյունքում Ստեփանավան համայնքի միացված Կատնախփյուր և Ուրասար համայնքների սեփական եկամուտների հավաքագրումը կատարվում է տվյալ համայնքների վարչական ղեկավարների միջոցով։ Նախկին 5 տարիների ընթացքում Ստեփանավան համայնքի սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները կատարվել են 100-ից ոչ պակաս ցուցանիշներով, սակայն 2018-ի ընթացքում համայնքի միացված Կատնախփյուր և Ուրասար համայնքների կողմից սեփական եկամուտների հավաքագրումները կատարվել են շուրջ 50%-ի չափով, որի հետևանքով ամբողջ 2018-ի աջողական ցուցանիշը նվազել է, արդյունքում դառնալով 97.7%։ Ստեփանավան համայնքում տեղական տուրքերի հավաքագրումը կատարվել է 102.4%-ով։ Ուրասար և Կատնախփյուր համայնքներում տեղական տուրքերի մասով հաշվարված օբյեկտները թվով 3-ն են, ուստի լուրջ անցուդարձ չունեն վերնշված տեղական տուրքերի հավաքագրման ցուցանիշների վրա, իսկ հողի հարկի մասով Ուրասար և Կատնախփյուր համայնքների թերի հավաքագրված եկամուտները կոնկրետ ազդեցություն ունեն ընդհանուր սեփական եկամուտների աջողական ցուցանիշների վրա, առանձնապես հողի հարկի մասով, որը կազմել է 84.9%։ 2018 թվականի ամբողջ տարվա արդեն, իսկ խոշորացված վիճակով հավաքագրման աշխատանքները փորձաշրջան էր մեր բաժնի աշխատանքների առումով, որպեսզի մենք հասկանանք, թե որտեղ կարելի է շտկել թերությունները, հետագա տարիների սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները բարձրացնելու կապակցությամբ։ Ստեփանավանի համայնքապետարանը աշխատանքները իրականացրել նաև արտակարգ իրավիճակների և դրանց կանխարգելման ուղղությամբ։ Հաշվետու տարում արտակարգ իրավիճակների կանխարգելման նպատակով իրականացվել են 2 միլիոն դրամի մաքրման և հեղեղատների վերանորոգման աշխատանքներ։ Համայնքում տեղադրվել և շահագործման է հանձնվել 4 ավտոմատ կենտրոնացված ազդարարման համակարգ, անցեկացվել ուժեղ երկրաշարժի դեպքում ուսումնական վարժանք։ Համայնքի մարզադպրոցի բազայի հիման վրա ստեղծված պատանի հրշեջների թիմը մասնակցել է մարզային առաջնությանը և գրավել պատվավոր 2-րդ տեղը, մասնակցել հանրապետական առաջնությանը։ Ստեփանավան խոշորացված համայնքի 2018 թվականի տարեկան աշխատանքային պլանը մշակվել է որպես համայնքում առկա ֆինանսական, մարդկային և սոցիալական ռեսուրսները կամ կապիտալը կառավարելու գործիք, որտեղ ներկայացվել են համայնքի զարգացմանը ու բաց տարվա ռազմավարությունը, ծրագրերը և միջոցառումները։ Տարեկան աշխատանքային պլանի մշակման հիմնական նպատակն է եղել ապահովել համայնքի ավականու կողմից հաստատված համայնքի 5
5-ամյա զարգացման ծրագրով սահմանված ոլորտային նպատակների և ծրագրերի իրագործումը հստակեցնելու տարեկան կտրվածքով դրանց համար ներդրվող ռեսուրսները և ժամկետները։ Ստեփանավանի համայնքապետարանի քաղաքաշինություն և քաղաքային տնտեսություն բաժինը 2018 թվականին արձանագրել է զգալի հաջողություններ, ավարտին հասցրել 2017-ին նախանշված ծրագրերը, սկսել նորերը։ Հիմնական նպատակը բնակարանային ֆոնդի շահագործումն է, ընդհանուր սեփականություն հանդիսացող տարածքների պահպանումը, հիմնանորոգումը, վերանորոգումը և բարեկարգումը։ 2018 թվականին, ինչպես նաև նախորդող տարիներին, շարունակական աշխատանքներ են իրականացվել Աշոտ Ապերտ թաղամասի բնակելի զանգվածք բազմաբնակարան շենքերի, աստիճանահարթակների, աստիճանավանդակների և տանիքների վերանորոգման ուղղությամբ։ Ավարտին հասցվեց բազմաբնակարան հարթ տանիքով շենքերի հիմնանորոգման աշխատանքները, վերանորոգվել են թվով 14 շենքերի տանիքներ և ջրհորդաններ։ Սոցիալապես անապահով ընտանիքներին ցուցաբերվել է դրամական օժանդակություն բնակարանների վերանորոգման, ինժեներական ցանցերի փոխարինման համար։ Սկսվել և այս տարի ավարտին կհասցվի համայնքի տարածքում առկա տնակային և ժամանակավոր կառույցների փաստագրումը, ուղեկագրվել է երկրաշարժի հետևանքով վնասված և չհիմնավորված անհատական բնակելի ֆոնդը։ Հրատապ լուծում պահանջող հիմնախնդիրներից են բազմաբնակարան թվով 12 շենքերի տանիքների հիմնանորոգման աշխատանքները, որոնք փաստագրվել են։ Կկազմվեն նախահաշվային փաստաթղթեր աշխատանքները սուբվենցիոն ծրագրերում ընդգրկելու նպատակով։ Սկսած 2016 թվականից համայնքը ծրագրային հայտերով մասնակցում է տարածքային զարգացման հիմնադրամի առաջարկային փաթեթներին, որի արդյունքում 2017 թվականին համայնքը կարողացավ շահել 3 ծրագրեր, որոնց շինարարական աշխատանքները հաջողությամբ ավարտվեցին 2018-ին։ Դրանք են համաբուժարանների հիմնանորոգումը 155 միլիոն դրամ հաշվողությամբ, մանկապատանեկան մարզադպրոցի հիմնանորոգում 19 միլիոն դրամ, իրականացվել է Ստեփանավան համայնքի աղբահանության և սանիտարական մաքրման ուղղված որակական բարելավում տեխնիկական վերազինման միջոցով ծրագիրը համայնքների մասնակցությամբ և նրանց ներդրման օգտագործմամբ։ Ծրագրի նախահաշվարկային արժեքը կազմում է 155.9 միլիոն դրամ, համայնքի դրամական ներդրումը կազմում է 7.8 միլիոն դրամ։ Ծրագրի արդյունքում համայնքը տեխնիկական վերազինման շրջանակներում ձեռք է բերել ավտոգրեյդեր, էքսկավատոր, 2 ամպատար մեքենաներ, ինքնաթափ մեքենա, ծյունամաքրող ռոտոր, 2 սիզամարկերի հնձիչ։ Ծրագրի ընդհանուր նպատակն է Ստեփանավան խոշորացված համայնքում կոմունալ սպասարկման, աղբահանություն, սանիտարական մաքրում և կոմունալ այլ ծառայություններ, մատուցվող ծառայությունների որակի բարելավումը, ներհամայնքային ճանապարհների և փողոցների բարեկարգումը և սպասարկումը։ Կկազմավորվի համայնքային ոչ առևտրային կազմակերպություն տիմի անմիջական վերահսկողության ներքո 19 աշխատատեղերով։ Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության հայաստանյան գրասենյակի և համայնքապետարանի միջև կնքվեց պայմանագիր համայնքային կառավարչական հիմնարկի կարիքների համար Ստեփանավանի համայնքապետարանի քաղաքացիների սպասարկման գրասենյակի վերակառուցման աշխատանքների իրականացման համար։ Ծրագիրը հաջողությամբ իրականացվեց և 2018 թվականի մայիս ամսին շահագործման հանձնվեց եվրոպական չափանիշներին համապատասխան քաղաքացիների սպասարկման գրասենյակը սպասարկման ուղիքով համատեղ։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է 5.8 միլիոն դրամ։ Կարևորում եմ այս պահը նրանով, որ Ստեփանավանում արդեն կունենանք ժամանակակից սպասարկման կենտրոն, ուզում շնորհակալություն հայտնել գերմանական GIZ կազմակերպությանը այս սմարտ կարևոր կենտրոնի ստեղծման համար, այս մեկ պատուհանը հնարավորություն է տալու Ստեփանավանի քաղաքացիների, Ստեփանավան համայնքի բնակիչների շատ ավելի արագ իրականացնել իրենց խնդիրները, այսինքն թղթաբանությունը, բյուրոկրատիան քայլ առ քայլ պիտի իր տեղը զիջի արագ սպասարկմանը։ Համայնքապետարանը առաջնային կարևորություն է տալիս քաղաքի բարեկարգման ու կանաչապատմանը։ Ստեփանավանը ինչպես մարզի, այնպես էլ հանրապետության տարածքում, քանի ճանաչվել է այս տեսանկյունից լավագույն համայնք։ Բարեկարգման աշխատանքների հիմնական թիրախը համայնքային ենթակայության ճանապարհների վերանորոգման
աշխատանքներն են։ Յուրաքանչյուր տարի համայնքի տարածքում իրականացվում են փողոցների փոսային վերանորոգման, խճանացման, ճանապարհների վերին պրոֆիլի ուղղման, գրունտային ճանապարհների խճանացման աշխատանքներ։ 2018 թվականին ավազակոպճային խառնուրդի ավելացումով վերանորոգվել և ուղղվել են Խորենացի փողոցի երթևեկելի մասը, Ծխախնյա 4-րդ անհատական թաղամասի 12 փողոցներ, ավարտին է հասցվել Ծխախնյա օղակաձև պուրակի հիմնանորոգման աշխատանքները։ Անցած տարին աննախադեպ էր փողոցների հիմնանորոգման առումով։ Հիմնանորոգվեցին և այս տարի շահագործման կհանձնվեն Միլիոնի փողոցը 147 միլիոն և Կարեկին Նժդեհ փողոցը 120 միլիոն դրամ պետական ներդրումային ծրագրով։ 5 միլիոն դրամ ներդրումային ծրագրով բարեկարգման աշխատանքներ իրականացվեցին Արմանի Սուրասար միջամայրային ճանապարհի վերին պրոֆիլի ուղղման համար։ World Vision Mac-ի գլոբալ էկոլոգիական հիմնադրամի, Շվեյցարիայի զարգացման բանկի և գերմանական կարմիր խաչ բարեգործական կազմակերպությունների և համայնքապետարանի ներդրումային ֆինանսավորմամբ 2018 թվականին ավարտին հասցվեցին թիվ 1, 3, 4 մանկապարտեզների և մարզադպրոցի ջերմության արևային ջրատակացման համակարգերի տեղադրման և շենքերի վերանորոգման աշխատանքները, ինչպես նախորդ, այնպես էլ անցած տարի աննախադեպ կանաչապատման աշխատանքներ են իրականացվել։ Կանաչապատ տարածքների ավելացումը, եղած ծառերի պահպանումը, նորերի տնկումը, սիզամարգերի և ծաղկանոցների պահպանումը և խնամքը համարվել է առողջարանային քաղաքի առաջնահերթ խնդիրը։ Կանաչապատման հիմնական ցուցանիշը հանդիսանում 1 շնչին ընկնող կանաչ տարածքի քանակը, որը 3 քառակուսի մետրից հասցվել է 6 քառակուսի մետրի։ Ընդհանուր օգտագործման կանաչ տարածքները կազմում են 10.2 հեկտար։ Հաշվետու տարում կանաչապատման, ծաղկապատման ծառերի տնկման և պահպանման համար ծախսվել է ընդհանուր 7 միլիոն դրամ։ Բարեկարգվել և խնամվում են Դեսինի օղակաձև, Գագարինի ազատամարտիկների պուրակները, մանկական և ավեյա զբոսայգիները, քաղաքային հրապարակը իր ծաղկազարդ կոմպոզիցիաներով և շատրվաններով։ Բոլոր նշված վայրերում տեղադրվել են նստարաններ, աղբարկղեր, իրականացվել է գիշերային լուսավորության համակարգեր։ Քաղաքի տարածքում տնկվել և խնամվում են շուրջ 4200 ծառեր։ Անվտանգ միջավայր երեխաների համար դրամաշնորային ծրագրի շրջանակներում Ճապոնիայի դեսպանատան հովանավորությամբ համայնքի մանկական զբոսայգում պատրաստվել և տեղադրվել է պարզ տիպի սպորտային և խաղային կույք 4 միլիոն դրամ ծրագրային արժողությամբ, որից 500,000-ը համայնքային ներդրումով։ Օրյա ուշադրության կենտրոնում են ընդհանուր օգտագործման տարածքների ազատումը վագոն տնակներից և ժամանակավոր շինություններից։ Համայնքի ընդհանուր օգտագործման կանաչապատ մակերեսները ընդլայնելու նպատակով ACT բարեկորձական հիմնադրամին տրամադրվել է 66.4 հեկտար տարածք, որոնք ամբողջությամբ ծառատնկվել են։ Վերանորոգվել են միջթաղային, բակային խաղահրապարակներ, տեղադրվել է պարզ տիպի խաղագույք։ Համայնքը դառնում է ինքնատիպ, իր նոր, փոքր ու մեծ ճարտարապետական ֆորմաներով ու արձաններով։ Հաշվետու տարում Ստեփանավանը աննախադեպ ձեռքբերումներ ունի նաև գիշերային լուսավորության ապահովման տեսանկյունից։ Լուսատուների թիվը հասցվել է 1660-ին։ Լուսավորվում է փողոցային ցանցի 85%-ը, լուսավորվում են զբոսայգիները, պուրակները և խաղահրապարակները։ ՄԱԿ-ի զարգացման և գլոբալ էկոլոգիական ֆոնդ բարեկորձական հիմնադրամի աջակցությամբ սկիզբ առավ և 2018 թվականին շարունակվում է քաղաքային կանաչ լուսավորության ծրագիրը, որի արդյունքում համայնքի կենտրոնական մասը լուսավորվում է LED լուսավորության խնայով ավտոմատ կառավարման համակարգով։ 2018 թվականին խնայված գումարներով իրականացվեց անդարային ալեյա տարածքի լուսավորության ցանցի ընդլայնում և Կատնախփյուր համայնքի լուսավորության ցանցի վերանորոգում։ Տիրախային ծրագրերում են Ծխախնյա 4-րդ միկրոշրջանի Աղայան փողոցի վերին հատվածի Ստեփանյան և Պրոմեթեի բնակելի զանգվածի փողոցների լուսավորության աշխատանքները։ 2018 թվականին փողոցային լուսավորության ցանցի սպասարկման, պահպանման, ընդլայնման և վերանորոգման նպատակով պլանավորվել և ծախսվել է 15 միլիոն դրամ։ Համայնքի տարածքի ապահանությունը և սանմակրման աշխատանքները իրականացվում են մրցույթում շալած օպերատորի միջոցով։ Ավնվում է 50,000 քառակուսի մետր տարածք, ապահանությունը իրականացվում է խոշորացված համայնքի ողջ տարածքում, կազմված է հաստատված ավականու կողմից համայնքի սանմակրման սխեման ապահանության գրաֆիկները։ Աշխատանքների իրականացման համար 2018 թվականին պլանավորվել և ծախսվել է 52 միլիոն դրամ։ Ապահանության աշխատանքների որակական բարելավման նպատակով ձեռք են բերվել նոր ապահովակ մեքենաներ, որոնց շահագործումը կիրականացվի 2019 թվականին։ 2018 թվականին ապահանության աշխատանքներ են իրականացվում նաև յուղական համայնքներում։
Հիմա Ստեփանավանի ջրամատակարարման մասին։ Վերջին 3-4 տարիների ընթացքում շոշափելի արդյունքներ են գրանցվել նոր ջրագծերի անցկացման, հիմնանորոգման և վերանորոգման ուղղությամբ։ Կուիքագրվել են ջրամատակարարման համակարգերը 2016 թվականից սկսվել և 2018-ին ավարտվել են Սուրբ Նշան, Մայակովսկի, Կոմիտաս, Միքայելյան, Ավետիսյան, Նժդե, Անտարային, Իսահակյան, Սայասնովա փողոցների ջրամատակարարման համակարգերի հիմնանորոգման և փոխարինման աշխատանքները։ Հիմնանորոգվել են օրվա կարգավորիչ ջրամբարները։ 2018 թվականին սկսվել և ավարտվել են Տերյան, Անդարային, Նժդե փողոցների և հիվանդանոցը մատակարարող ջրագծերը։ Հիմնանորոգվել է համայնքը սնուցող Գյուլիդարի կապտաժային համակարգը և ջրատարը։ Ընդհանուր առմամբ հիմնանորոգվել է սնուցող ջրատար 1430 գծամետր, ջրագծեր 23680 գծամետր, տեղադրվել են անհատական ջրաչափական հորեր 1860 հեկտար։ Փոխարինվել են 11,000 գծամետր անհատական տների ջրագծեր։ Համայնքի ուժերով 2018 թվականին վերանորոգման աշխատանքներ են իրականացվել Արմանիս, Ուրասար և Կատնախքյուր համայնքներում։ Փոխարինվել են ընդհանուր 300 գծամետր ջրագիծ։ Ջրամատակարարման բարելավման աշխատանքները շարունակական են և համայնքապետարանը նպատակահանված է համագործակցել Վիոլիա Ջուր ընկերության հետ։ Ջրամատակարարման ձևողությունը դարձնել շուրջօրյա, բացառել ջրագծերի և կոյուղագծերի արտահոսքը, վթարները վերացնել արագ, վերանորոգել վթարների հետևանքով քանդած տարածքները։ Մտահոգիչ են Արմանիս թաղամասի, Ուրասար և Կատնախքյուր համայնքների ջրամատակարարման համակարգերը, որոնք մեղմ ասած աղետալի վիճակում են։ Անցած տարի ուսումնասիրվել և փաստագրվել են գյուղական համայնքների ջրամատակարարման համակարգերի իրական վիճակը։ Այն կդիտարկվի որպես հրատապ լուծում պահանջող խնդիր և կներառվի 2019 թվականի աշխատանքային պլանով նախատեսված ծրագրային դրույթներում։ Համագործակցելով և աջակցելով չինական New EDA սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, Կատնախքյուր համայնքի վարչական տարածքում հողատարածք է դրամադրվել ասֆալտային հանքային ջրի արդյունահանման և շոշարացման նպատակով։ Արդյունքում սպասվում է 5-ից 6 միլիոն դոլար ներդրում, մինչև 60 հատատեղով գործարան։ Ներդրումներ համայնքի կարիքները բարելավելու համար, ներհամայնքային ճանապարհների բարեկարգում և գազամատակարարում։ Վերաբերվում է կրթությանը, մշակույթին և սպորտին, ապա պետք է արձանագրել, որ կրկին Ստեփանավանը հանրապետությունում լավագույն համայնքներից է։ Քաղաքում գործող մշակութային օջախները տարվա ընթացքում արժանացել են հարյուրավոր մրցանակների, շնորհակալագրերի, ինչպես մարզում, այնպես էլ հանրապետությունում ու անգամ դրա սահմաններից դուրս։ 2018 թվականին մեծ ստեղծագործական աշխատանքներ են կատարել բոլոր համայնքային ոչ առևտրային կազմակերպությունները։ Համայնքի Մարգարյանի մշակույթի պալատում համայնքի բյուջեի ֆինանսավորումով գործում են պալատի բանասերների, փողային նվագախմբի, կերպարվեստի, տիկնիկային թատրոնի, դիզայնի, վոկալի, գոբելենագործության, ասմունքի, ժողովրդական նվագարանների խմբեր, կան նաև տարբեր ֆինանսական ծրագրերով գործող 6 խմբակներ։ Մշակույթի պալատը հաջախում 131-20, որտեղ անմաս են չեն հաշմանդամություն ունեցող երեխաները։ Տարին հագեցած էր գեղարվեստական միջոցառումներով, համերգներով, փառատոններով։ Մասնակցություն են հանդեսվել համահայկական մանկապատանեկան փառատոնին, Art Music 9-րդ մրցույթ փառատոնին, Մինորամշակութային հանրապետական մրցույթ փառատոնին, Վերածնունդ փառատոնին, Նոր ձեռքեր նկարչության և դեկորատիվ արվեստի հանրապետական 3-րդ մրցույթ փառատոնին, Ոսկետավիղ մրցույթ փառատոնին, որտեղից վերադարձել են բազմաթիվ պատվավոր մրցանակներ նվաճած։ Հասարակության կողմից սիրով են ընդունվել գրողների, արվեստի գործիչների հոբելյանական տարեթվերին նվիրված բազմաթիվ միջոցառումներ, ժողովրդական ստեղծագործողների, նկարիչների ստեղծագործություններ։ Պալատը մասնակցել է տարբեր բազմաթիվ մրցույթների և արժանացել բազմաթիվ պատվոգրերի։ Պալատը լավ ավանդույթ ունի այցելելու ինտերնատ տներ, մանկատներ։ 2018 թվականին ևս համերգային ծրագրով համայնքի ղեկավարի հովանավորությամբ այցելեցին նշված օջախները։ Քաղաքի մշակույթի պալատը, մշակույթի և ժամանցի կենտրոնը, արվեստի դպրոցը, կենտրոնական գրադարանը, անիպարային համույթը և այլ օջախներ նշանակալի ներդրում են ունեցել քաղաքի մշակութային կյանքի զարգացման գործում։ Անիպարային համույթը Վրաստանում միջազգային փառատոնից վերադարձել է գլխավոր մրցանակով, իսկ մշակույթի պալատի տնօրենը արժանացել է Թատերական գործիչների միության ոսկե մեդալին ոլորտում նշանակալի ավանդի համար։ 2018 թվականին հագեցած էր նաև արվեստի դպրոցը։ Արվեստի դպրոց հաճախում է 310 աշակերտ, որից 44-ը սովորում են անվճար։ Դպրոցը լավագույն ձևով է հանդես եկել հեղինակավոր տարբեր մրցույթներում, ինչպես Վերածնունդ 10-րդ փառատոնում, Սանրեմո երգի 9-րդ մրցույթ փառատոնում, Art Music 9-րդ մրցույթ փառատոնում,
փառատոնում պատանի երաժիշտ կատարողների լորումարզային փառատոնում, որտեղից վերադարձել են պատվավոր առաջին, երկրորդ, երրորդ կարգի Դաֆնեգիր մրցանակային դեղերը զբաղեցրած։ Դպրոցը հարաբերական և համայնքային միջոցառումներին հանդես է եկել բարձր պատրաստվածությամբ։ 2018 թվականին հաջողություններ է ունեցել համայնքի մանկապատանեկան մարզադպրոցը։ Մարզադպրոցը հաճախում 170 երեխա, վերջինս մասնակցել է մարզային, հանրապետական, միջազգային մրցաշարերի, գրավելով պատվավոր մրցանակային դեղեր։ Մարզիչների դրական աշխատանքը ցուցադրվեց նաև տարեվերջյան հաշվետվության ժամանակ։ Քաղաքային կենտրոնական գրադարանը նույնպես ակտիվ նշում է բոլոր միջոցառումները, այնիշ բազմաբնույթ ծառայություններն ու գրքային հարստությունը տրամադրում է շուրջ 2700 այցելուների, ուսանողությանը, դպրոցականներին, հոշակառուներին, բնակչության բոլոր խավերին։ Տարվա կտրվածքով հաջողումները գրանցվել են 36289։ Գրադարանում է գործում Արմատ ինժեներական լաբորատորիան, որը հիմնադրվել է Ջինիշանի հիշատակի հիմնադրամի և ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության կողմից։ Ստեփան Ավանի երիտասարդական նորարարական ծրագրերի կենտրոնը, ռոբոտաշինության լաբորատորիան ապահովված են ժամանակակից բարձր տեխնոլոգիական սարքավորումներով, որտեղ անցկացվում են անվճար ծրագրավորման և համակարգչային դասընթացներ։ Դասընթացներին մասնակցում են դպրոցականներ, մանկավարժներ և այլ ոլորտի մասնակիցներ, որոնք ոչ միայն Ստեփան Ավանից, այլ նաև Արագից, Գյուղերից և Տաշիրի տարածաշրջանից են աշխատանքներ են տարվում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մասնակիցներ պատրաստելու ուղղությամբ։ Նպատակ է դրված պատրաստել ռոբոտներ գյուղատնտեսության ոլորտում կիրառելու համար։ Կենտրոնական գրադարանում կազմակերպվում են բազմաբնույթ միջոցառումներ, որոնք հետաքրքիր են դարձնում ընթերցասեր հասարակության կյանքը, մատաղ սերնդի ուշադրությունը հրավիրում գրքի ու գրականության, դասական ու էլեկտրոնային գրքի գրադարան այցելելու մշակույթի վրա։ Քաղաքային կենտրոնական գրադարանը համագործակցում է նախարարության մարզային ենթակայության տակ գրադարանների քաղաքի բոլոր կազմակերպությունների հետ։ Բնականոն գործընթացով են ընթանում համայնքի թվով 5 նախադպրոցական ուսումնական հաստատությունների աշխատանքները, որոնք բազմակողմանիորեն կազմակերպում են համայնքի ամենափոքրիկների կրթության ու դաստիարակության գործը։ Մանկապարտեզ են հաջողվում շուրջ 410 երեխա։ Պետք է ասել, համայնքի մանկապարտեզներում խմբերը կերծարաբերնված չեն, շնորհիվ նորակառույց մանկապարտեզի, որը նվեր է համայնքին Կարապետյանների ընտանիքի կողմից։ Ակնհայտ է, որ երեխայի զարգացման և կրթության խնդիրները կարող են լուծվել միայն նախադպրոցական ուսումնական հաստատության նպատակային կառավարման և վերահսկման դեպքում։ Համայնքի բոլոր մանկապարտեզներում կայուն հիմքի վրա են դրված նախադպրոցական կրթությունն ու դաստիարակությունը, որը իրականացվում է ժամանակակից մեթոդական ուղեցույցներով, ծրագրերով և նախադպրոցական կրթության մասին օրենքի պահանջներով։ Հաշվետու տարում իրենց պարտավորությունների շրջանակներում ակտիվ են գործել նաև քաղաքապետին կից խորհուրդները, որոնք համայնքապետի հետ միասին իրականացրել են բազմաթիվ նախաձեռնություններ, իսկ խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովը ուշադրության կենտրոնում է պահել ոլորտի խնդիրները։ Մասնավորապես, մշտական ուշադրության կենտրոնում են եղել համայնքի անապահով ծնողական խնամքից զուրկ հակասոցիալական վարք դրսևորող պարտադիր ուսուցումից խուսափող երեխաները։ Այս հարցերով զբաղվում է համայնքի ղեկավարին կից գործող խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովը, որը համագործակցում է Լոռու մարզպետարանի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի, ոստիկանության, առողջապահական, կրթական, սոցիալական աջակցության, տարածքային բաժնի, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների հետ։ Հանձնաժողովը քննարկել է շուրջ 40 հարց և որոշվել է անչափահասների կարգավիճակը։ Ստեփան Ավանի քաղաքապետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը հաշվետու տարում պատրաստել է 30 տեղեկատվական հաղորդում, որը կոչվում է Ստեփան Ավան Նյուզ։ Պատրաստվել է նաև «Բարի գալուստ, Ստեփան Ավան» տեսաֆիլմ, որի նպատակն էր գրավել զբոսաշրջիկներին։ Պատրաստվել և տարբեր հեռուստալիքներով եթեր են հեռարձակվել շուրջ 100 ռեպորտաժ, ակտիվ գործել է նաև Ստեփան Ավան AM կայքը, ինչպես նաև Ստեփան Ավանի քաղաքապետարանի Facebook-յան պաշտոնական էջը։ Քաղաքապետարանի լրատվական ծառայությունը պատասխանել է մի քանի տասնյակ պաշտոնական ու ոչ պաշտոնական գրության, որոնք վերաբերվել են համայնքապետարանի աշխատանքներին։ Լրատվության բաժնի ջանքերով տպագիր և էլեկտրոնային մամուլում տպագրվել են նաև մի շարք հոդվածներ, որոնց նպատակը եղել է զբոսաշրջիկներ ներգրավել համայնք։ Վերնշված բոլոր աշխատանքները լավագույնս իրականացնելու համար 2018 թվականի ընթացքում Ստեփան Ավան համայնքի ղեկավարի կողմից հրավիրվել է 60 խորհրդակցություն, որի ընթացքում հանձնարարականներ են տրվել բաժինների պետերին, մասնակիցներին։ Քաղաքապետ Միքայել Վարակեչիչյանը կատարել է 30 այցելություն Կաթնախփյուր և Ուրասալ բնակավայրեր, հանդիպումներ են տեղի ունեցել բնակչության հետ, լուծումներ են տրվել նրանց կողմից բարձրացված
զգալի հարցերի։ Հաշվետու ժամանակաշրջանում համայնքի ղեկավարի մոտ բանավորություններության են եկել համայնքի 355 քաղաքացիներ, որոնց խնդրանքները հիմնականում բավարարվել են։ Ընդ որում Ստեփան Ավանը այն բացառիկ համայնքներից է, որ բնակիչները համայնքապետին դիմելու համար չեն սպասում ընդունելության օրերի։ Ընդունելությունները իրականացվում են ամեն օր, երբ քաղաքացին է համայնքապետարան գալիս։ Տարվա ընթացքում հրավիրվել է համայնքի ավականու 11 նիստ, ընդունվել է 81 իրավական ակտ։ Քաղաքապետի կողմից անցած տարի ընդունվել է 365 որոշում, դրվել 55 կարգադրություն։ Համայնքապետարան է մուտքագրվել քաղաքացիների 338 դիմում և տարբեր կազմակերպություններից 446 գրություն։ Սա հնարավորինս համառոտ նկարագիր էր, որն ամփոփում է կատարված աշխատանքների ընդամենը մի մասը։ Ստեփան Ավանի համայնքապետարանը իր առջև դրված պարտավորությունները կատարել է 100%-ով, իսկ փորձառու և պատրաստական թիմը պատրաստ է դիմագրավել նոր մարտահրավերների։ 2019 թվականը ևս պետք է լինի ձեռքբերումների տարի։ Ծրագրերը բազմաթիվ են, դրանք ներկայացված են 5-ամյա զարգացման փաստաթղթում, որոնք կարելի է բերնել քաղաքապետարանի պաշտոնական կայքից։ Այնպես որ ի գործ հանուն Ստեփան Ավան քաղաքի զարգացման ու առաջընթացի հանուն քաղաքը զբոսաշրջային խոշոր կենտրոն դարձնելու նպատակի։ Հայաստանի գալաշկարգումի զարգացման առավել նախընտրելի ոլորտ չունի, քան զբոսաշրջությունը։ Ստեփանավանի զարգացման առաջնահերթությունները գնում են դոպի զբոսաշրջության զարգացում, աշխատատեղերի ստեղծում և ենթակառուցվածքների արդիականացում։ Հիրավի Ստեփան Ավանը կա և շարունակում է լինել Հայաստանի Հանրապետության լավագույն քաղաքներից մեկը շատ ու շատ չափորոշիչներով։ Ծրագրերի մասին, որ ներկայացվեց, դուք քաջատեղյակ եք, մենք որպես հյուրեր ամեն դեպքում լսեցին, դուք անձամբ եք մասնակցել, ուսով եմ հանրային լսումների արդյունքում հավատացած եմ, որ բոլորի սրտով են եղել բոլոր ծրագրերը, դիտողությունները իհարկե թերությունները միգուցե եղել են, բայց ամեն դեպքում գլոբալ առումով բավականին մեծ աշխատանք է կատարվել նամարաված զբոսաշրջության խթանման մասով և կանաչապատ տարածքների մասով, որը ամենախադեպ է շատ համայնքներ կարող են օրինակ վերցնել ձեր համայնքից նման միջոցառումների առումով, և շատ կարևորում են նաև այն ներդրումային ծրագրերը, որը նաև պարոն քաղաքապետի ջանքերի շնորհիվ է իրականացվում, մասնավորապես նյու իդա ընկերությունը, որը աշխատատեղերի ապահովելու Ստեփան Ավան խոշորացված համայնքում, թե անկային ջրերի մասով և թե հետագայում զբոսաշրջությունը խթանելու մասով։ Իզուր չէ զբոսաշրջությունը խթանվում չինական ընկերության կողմից, որովհետև
Ստեփանավան ունի բարի ավանդույթներ զբոսաշրջության մասով կանաչապատ տարածքներ, այսինքն բոլոր պարարտողը կա հետագա туриզմը զարգացնելու առումով։ Իրավի այդքան ասեմ, շնորհավորում եմ 2019 թվականին մեկ այլ առաջ Ինգի Ստեփանավանը եւ հաջորդ հաշվետվության ժամանակ այլ ավելի նոր ձեռքբերումների մասին լսենք եւ ուրախանանք միասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւս մեկ անգամ նշեմ, որ սա բացառապես Ստեփանավանի քաղաքապետարանի եւ ենթակայության գործող ձեռնարկությունների, այսպես ասած, հաշվետվությունն էր։ Պետք է պարտադիր նշել, որ Ստեփանավանում բավականին արդյունավետ են աշխատել նաեւ մյուս բոլոր կառույցները, դպրոցներ, մշակութային այլ օջախներ, բոլոր։ Շնորհակալություն ավականու նիստի ոչ պաշտոնական մասը, հաշվետվության մասը այսքանով ավարտված է, այստեղ ըստ էության պետք է լիներ նաև 2019 թվականի այս տարվա անելիքների մասին տեղեկություններ, բայց քանի որ դրա ծավալը բավականին մեծ է, մենք խնայել ենք ձեր ժամանակը, եթե ունեք ցանկություն, քաղաքապետարանի պաշտոնական կայքերում առկա է Ստեփանավանի 5-ամյա զարգացման ծրագիրը, որտեղ արտացոլված են այս տարվա անելիքները։ Տեղեկացնեմ նաև, որ քաղաքապետի աշխատասենյակում 10 րոպեից կմեկնարկի ավականու online-ված նիստը, որին բոլոր ցանկացողները կարող են մասնակցել, իսկ ավականու անդամների մասնակցությունը պարտադիր է։ Շնորհակալություն ես քան։ Thank you.